Հունանյանը որոշել։ Դուք եք տեղյակ։ Նրա բանն է։ SMS է ստացել Փաշինյանից, որտեղ Արբուրին հայտնի է, որ ես Ռիփսիմե Հունանյանի հեռախոսը ունեմ, իմ ձեռքի տակ որ իմանամ, բայց պատճառների մասին նա գրել է հրապարակային, խնդրեմ կարդաք, տեքստը շատ պարզ բացատրում է։ Բայց նորմալ է, որ 3 ամիս առաջ ընտրվում է Նորմալ աննորմալի հարցը չի, դուք հարցնում եք ինչու, ես էլ ասում եմ պատճառը, ինքը արդեն պարզաբանել է հրապարակային։ SMS չի ստացել Փաշինյանը։ Ինքը ինչ էր ասում, որտեղ դեռ չի ուզում խոսել լրագրողների։ Ասում են, որ արգելվել է նաև ՔՊ-ի ցուցակում լինել ընդհանրապես։ SMS է ստացել Փաշինյանից, որտեղ ասում են նաև ՔՊ ցուցակում չի լինել, այսինքն ինքն էր ասել, SMS է ստացել։ Խնդիրը հենց այդ երեկվա այդ նորահայտ Բայց SMS ուղարկելու պատճառով է։ Ոչ մեկ SMS չի ստացվել։ Իսկ ինչու միանգամից երկու պաշտոն, համ հանձնաժողովի նախագահի պաշտոնը թողեց, համ Եթե անհրաժեշտություն լինի, լրացուցիչ կմեկնաբանի տիկին Հունանյան, բայց կարծում եմ ամեն ինչ պարզ է։ Իրեն մխիթարում էիք, վարվիճակում է տիկին Հունանյանը, որտեղ հանրությունից մեծ թիրախի կենտրոն դարձավ։ Նախ որ ասում են, մեզ զինվորներ պետք չեն, գլուխներ են պետք։ Ազգային ժողովի ամբիոնից է հայտնի սխալ է։ Ըստ դե գոնե կարող եք ասել, դա է պատճառ։ Ես չեմ կարող ասել, որ տիկին Հունանյան նման բան ասել, նման բան չի ասել։ Դե, այսինքն երեկվանից դա է քննարկում տիկին Դե սխալ եք ընկալել, սխալ եք մեկնաբանել։ Բայց դեպքում ի՞նչն է պատճառը, որտեղ շատ ասպասել։ Գրել է ինչն է պատճառը։ Դե անզգույշ խոսքը սխալվելը, դա է ասում։ Դե ոչ, մարդու համար անզգույշ խոսքն է համար։ Բայց դա պատճառ է, որ նախագահի պաշտոնը չեմ կարող ասել։